Ստեղակ է երիտասարդ լավագույն գիտական աշխատանք երիտասարդների շրջանակում 2022 թվականին գիտությունների ակադեմիայի կողմից կազմակերպվեց և համատեղ աջակցությամբ և ֆինանսավորմամբ Ռուսաստանի հայերի միության և համահայկական կոնգրեսի կողմից և հումանիտար և հասարակական գիտություններ անվանակարգում ես առաջին մրցանակ ստացա։ Ուրեմն, ճիշտ ասած, սկզբում նախատեսել էինք հոդվածների շարք ներկայացնել, որովհետև այդպիսի տարբերակ կար նաև, բայց համահեղինակությամբ երեք հոդված ունեի, որոնք որ մինչև դիմումից ավելի ճիշտ երկու օր առաջ լույս տեսան, ու խնդիր կար այնտեղ, որովհետև պարտադիր պահանջ կար համահեղինակների հետ համաձայնության գալու մրցանակի ներկայացնել և այլն, մի խոսքով փաստաթղթային խնդիրներ կային և մի հոդված գնաց, բայց երեք հոդվածները, որը հիմա կներկայացնեմ, դրանք նաև կից ներկայացվեցին մրցանակի, փաստացի ստացվեց հոդվածների շարք։ Նշված ես երեք հոդվածները, որտեղ համահեղինակությամբ եմ հանդերս եկել, դրանք ավելի շատ գենետիկայի հետ են կապված, ՏՆՏ հետազոտության Հայաստանում հնագույն, երկուսը ավելի շատ միջնադարյան և միջագետքի հետ կապված, և երրորդը, որ ավելի շատ Հայաստանի հետ էր առնչվում, The Genetic History of Southern Arc, The Bridge Between West Asia and Europe. Ավելի շատ Հայաստանի հնագիտությանը, գենետիկային, ուրեմն ասեմ, սկսեցի նախ այս հոդվածներից, որովհետև սրանք այդ համատեղ ազդեցություն են նաև ենթադրում եմ ունեցել, ուրեմն հսկայական աշխատանք էր, մոտ 200 համահեղինակ, ու պատկերացնում եք իսկ միշտ թվի մասին է խոսքը, բայց գրեթե բոլորը մեծ ներդրում ունեին այս հոդվածի մեջ, որովհետև մոտ 2-3 տարվա ընթացքում 700-ից ավել անհատներից ՏՆՏ նմուշներ են վերցվել, խոսքը մարդկային ոսկորների մասին է, ոչ թե ժամանակակից մարդկանց։ Եվ այդ ժամանակատվացում այդքան քանակությամբ նմուշ ուսումնասիրել և դրա հիման վրա հրատարակություն կատարելը հսկայական աշխատանք էր։ Բայց ավելի շատ ուղղվածությունը լեզվաընտանիքների հետ էր կապված, և քանի որ Հայաստանը երևի թե ցանկացած ժամանակաշրջանում և պարագայում միշտ ինչ-որ կապող ուղղակի հանդիսացել, ուստի այս պարագայում էլ Անատոլիա կոչված սենց տարածքը և Եվրոպա և Ասիա կապող ուղղակեր հանդիսանում ՏՆՏ-ի և լեզվաընտանիքների առումով, բայց մեծ մասամբ կենտրոնացված է նեոլիթյան և բրոնզի դարերի վրա, փաստացի սա այն ժամանակաշրջանը, երբ հնդ-եվրոպական լեզվի կրողներն են ի հայտ գալիս, ու այս պարագայում ավելի շատ շեշտը դրվել է Անատոլիայի լեզուների, այսինքն խեթերի, լուվրացիների և հնդ-եվրոպականի հայերեն, հունարեն, լատիներեն կապող ուղղակի մասին։ Շատ չմանրամասն, որտեղ այնտեղ հսկայական աշխատանք է արված, իսկ բուն հոդվածը, ինչը ներկայացվել է մրցանակի և որը հենց արժանացել է, The Discovery New Burial Elements of Kuraxis Culture, The Discovery of Karnut Cemetery. Ուրեմն, ինչպես նկատեցիք, վերնագիրն անգամ երկու ենթամասի է բաժանված, և New Elements in Kuraxis Culture ու The Discovery of Karnut Cemetery. Եվ մինչև ավելի ու մանրամասն այս ամեն ինչին անցնել է, նաև նշեմ, որ մեծ ազդեցություն ունեցավ, ենթադրում եմ առաջին մրցանակի արժանանալը, որտով և ներկայացված հոդվածը և նախորդ երեքը, որոնց մասին խոսեցի, դրանք հրատարակված են բարձր գործակից ունեցող միջազգային պարբերականում, ու տարածված տերմինով ասեմ impact factor, երեք հոդվածները science journal-ում են, որը որ գիտեք շատ հայտնի հեղինակություն ունի, մեծ հեղինակություն ունի, և Կառնուտի դամբարանադաշտի մասին հոդվածը, որը Քոթորների International-ում է, որը նույնպես մեծ հեղինակություն ունի, այսինքն ստեղ, ճիշտ ասած, ես
Երբ որ նայում էի մասնակիցների ցանկը, որոնց մեծ մասը ավելի շատ գրքերի հեղինակներ են եւ ես ներկայացել եմ հոդվածով, մյուս կողմից ստեղ մեծ խնդիր կա, որտեղ մանավանդ վերջին տարիներին անընդհատ շեշտը դրվում է բարձր վարկանիշով պարբերականներում հրատարակվելու, բայց երբ նայում եք այդ պարբերականներում տպվող հոդվածների վարկանիշներն ու հենց պարբերականների վարկանիշները մեծ մասը գնում է համաշխարհային գիտություն, այսինքն դա կլինի բժշկություն, նորագույն տեխնոլոգիաներ եւ հայագիտությամբ, Հայաստանի պատմությամբ հրապուրել, այսպես ասած, միջազգային պարբերականներին շատ կամ դժվար է, կամ բայց ամեն դեպքում օբյեկտիվ է, որ ամեն մի պարբերականի հնարավոր չի հրապուրել, այսինքն ինչ որ նորամուծություն ավելի գլոբալ, այդ դեպքում գենետիկան շատ ավելի հեշտ է, որտեղ ավելի մեծ խնդիրներ առաջ քաշում, միգրացիաների, ինչպես ասեցի, լեզվանտանիկների, իսկ այս դեպքում Կառնուտի դամբարանադաշտինը, ասեցի, արդեն երկու մասից բաժանված, ուրեմն ինչ-ի չակերտավոր ասած ինչի հրապուրեց, ասենք Quarterner International-ին հենց այս հոդվածը, որը որ բնականաբար 100 վիճանով աշխատանք չի, ընդհանրին գիտական հոդված։ Նախ այն, որ Կուր-Արաքսյանը մշակույթը առհասարակ, որը որ նաև հայտնի է վաղ բրոնզի դարյան մշակույթ անունով, տարածաշրջանում թվագրվում է 3500-ից 2500 թվականներում թա, եւ բազմաթիվ արտասահմանյան հետազոտողների ուշադրության կենտրոնն է, որովհետեւ սա տարածաշրջանին բնորոշ մշակույթ է եւ ի տարբերություն, ասենք, նեոլիթի ենելուտի, որը որ ավելի շատ մեծ մասշտաբի, մեծ տարածքի վրա ունի սպրում, սա ավելի տարածաշրջանային է եւ առհասարակ Կուր-Արաքսյան տերմինը մշակույթը Կուրսինի կողմից շրջանառվեց, որովհետեւ Կուր եւ Արաքս կետերի շրջակայքում էին միջանկյալ տարածքում էին հայտնաբերվում հնավայրերը, բայց հանուն արտարության նշանք, որ մեր հայազգի հետազոտող Եվգենի Բաբուրցյանի կողմից մինչև Կուրսինի առաջ քաշելը արդեն հայտնաբերվել էր մշակույթը եւ անվանվել Շենգավիթյան մշակույթ։ Ու քանի որ հետագայում պարզվեց, որ շատ ավելի մեծ է տարածումը, քան հենց Շենգավիթյան, դրա համար ընտրվեց Կուր-Արաքսյան տերմինը։ Ու մինչև այժմ բազմաթիվ արտասահմանյան արշավախմբեր տարածաշրջանում, թե Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում եւ Արևելյան Թուրքիայում աշխատում են հենց դամբարանադաշտի հայտնաբերումը, քանի որ մենք Հայաստանում ընդամենը ունենք այդ ժամանակաշրջանին վերաբերվող 3-4 դամբարանադաշտ, որոնք որ մի քանի տասնամյակ առաջ են ուսումնասիրվել եւ պատկերացնում եք վերջին տարիների տեխնոլոգիական զարգացման պարագայում ընդամենը 20-30 տարին ինչ փոփոխություններ կարող է առաջ քաշել ու բազմաթիվ ուսումնասիրություններ են կատարվում բուն հուշարձանում ու հենց Կառնուտը, որը որ դեռևս 80-90-ական թվականներին պեղվել է հայտնի հնագետ Ռուբեն Բադալյանի կողմից եւ նույն եւ Բայբուրցյանի կողմից է շրջանառության մեջ մցվել որպես Կուր-Արաքսյան կամ Շենգավիթյան մշակույթի հուշարձան, իսկ հիմա առհասարակ Կառնուտը համաշխարհային ցենց հնագիտության մեջ շատ հայտնի անուն ունի, որտեղ մշակույթի ենթա Հայաստանի տարածքում ենթա մշակույթ ենթապուլերից մեկը հենց կոչվում է Կառնուտ Շենգավիթյան։ Այսինքն ուզում եմ ասեմ, հենց Կառնուտ հնավայրը արդեն քաղաքականության մեջ, շրջանառության մեջ գիտնականներին, հնագետներին հասու օգտագործող անուն եւ տերմին է։ Ինչպես նշեցի արդեն, քանի որ նոր մեթոդոլոգիայով, նոր թիմով, ավելի մեծ խմբով ուսումնասիրություններ կատարվում, սա երևի թե գրավող կողմերից մեկն է եւ դրսի գիտական հանրությանը եւ բնականաբար նոր տեղեկատվություն, նոր ինֆորմացիա աղբյուրներ Հայաստանի հնագիտության եւ կոնկրետ Կուր-Արաքսյան մշակույթի հետ կապված։ Ուրեմն 15 թվականից սկսած երկարատև դաթարից արդեն նշեցի, հետո Կառնուտում վերսկսեցինք բերումները եւ արդեն ավելի կենտրոնացած դամբարանադաշտի վրա, ասեմ, որ այս հետազոտությունների արդյունքները բնականաբար մենակ իմ աշխատանքի արդյունքը չի, մեծ թիմ աշխատում ունենք, արտասահմանյան կոլեգաներ մեր հետ աշխատող, բազմաթիվ անալիզներ եւ հետազոտություններ են կատարվում
Ես ճիշտն ասած ավելի նեղ մասնագիտությամբ մարդաբանությամբ եմ զբաղվում եւ թաղման ծեսով, դրա համար ավելի շատ մարդկային ոսկորների ու ԴՆԹ ուսումնասիրության ուղղությամբ եմ ավելի շատ խորացած կամ խորանում։ Ու առհասարակ ինչի դամբարանադաշտ, որովհետեւ դամբարանները դա ամենա երևի թե ինֆորմատիվ կառույցներն են, որոնք որ ավելի կոմպլեքս են, ավելի փակ են եւ ներսում գտնվող հնագիտական իրերը ավելի պահպանված են ու ավելի անխաթար։ Մյուս հատվածը, որը որ նոր տարեր Կուր-Արաքսյան մշակույթի մեջ, ճիշտ ասած, երևի թե սա ամենա ռիսկային պահն էր, որտեղ մինչև այդ ես Ֆրանսիայում Լիոնում կոնֆերանսի ժամանակ ներկայացրել էի արդյունքները Կառնուտի դամբարանների եւ արդեն ոչ շատ ոգևորիչ արձագանքներ, որովհետեւ դա էլ կարելի հասկանալ, մարդիկ 50-60 տարի ինչ-որ հետազոտության վրա ժամանակ են ծախսում, կյանք են դնում եւ հետո պարզվում է, որ ինչ-որ մի բան կա, թվում է թե Կուր-Արաքսյան թաղման ծեսի մասին ամեն ինչ արդեն պարզ էր եւ հանկարծ Հայաստանում սկսում է ինչ-որ նոր տարեր, նոր էլեմենտներ, որը որ այդ ինչ էր, անկեղծ ասած, անգամ անանուն գրախոսների կողմից առանձնապես մեծ ոգևորությամբ դա չէր ընդունվել, մի քիչ ավելի համարձակ հայտարարություն, որ նոր ինչ-որ նորություն ես բերում, նոր բան ես հայտնաբերում, այն էլ հումանիտար կամ հասարակական գիտության մեջ, որը որ թվում է թե ամեն ինչ արդեն պարզ է։ Երևի սկզբից թաղման ծեսով սկսեմ, ուրեմն ինձ թվում է, ինչը Կուր-Արաքսյան մշակույթը հենց շատ հետազոտողների, այդ թվում նաև ինձ հետաքրքրում, որովհետև դա այն ժամանակաշրջանն էր, երբ սկսեցին դամբարանադաշտեր առաջանալ, այսինքն ժամանում էր ժամանակակից տերմինով ասած գերեզմանոցներ առաջանալ, այսինքն սա այն ժամանակաշրջանն էր, երբ որ ողջերի եւ մերալների աշխարհը սկսեց սահմանազատվել, որովհետեւ մինչեւ այդ նեոլիթում, տարածված էր, երբ որ բնակելի տների մեջ էին թաղում, հատակների տակ, բակերում, իսկ այդ ժամանակ սկսեց առանձնացվել, այսինքն սա ինքնին արդեն մեծ հետաքրքրություն է առաջանում մտածելակերպի փոփոխության, թաղման ծեսի այլ պատկերացումների։ Կոնկրետ Կուր-Արաքսյան մշակույթում ամենատարածված թաղումների ձևը դա քարակղային, քարով շարված խցեր էին, որոնք ունեին մուտք։ Այսինքն ամենատարածված կարծիքը սրա հետ կապված թերևս այն է, թե մուտք ունենալը եւ բնակելի տան նման լինելը պետք է որ կրկնօրինակումը լիներ բնակելի տան, այսինքն այն աշխարհում եւս պետք է տուն ունենար։ Իսկ ամենա տարածված ծեսերից մեկը, երբ նախորդ, այսինքն առաջի թաղումը կատարում էին դամբարանոներ մուտք, իր գույքով հանգուցալին հիմնականում ձախ կամ աջ կողքի պարկեցրած, եւ հետո հաջորդ թաղման ժամանակ տեղափոխվում էր հանդիպակաց պատի մոտ, հանգուցալը իր իրերով եւ մյուս թաղումն էին կատարում։ Ուրեմն սա շատ հայտնի է, սրա մասին բազմաթիվ կարծիքներ եւ տեսակետներ կային եւ բազմաթիվ հետազոտողներ նաեւ սա անվանել են, այս դամբարանները անվանել են որպես ընտանեկան դամբարաններ, որովհետեւ եթե մի քանի հոգի են խցում դամբարանի մեջ, ուրեմն պետք է որ պատկանեն նույն ընտանիքին։ Այդ թիվը անհատների շատ մեծ քանակի կարող էր հասնել, մի քանի տասնյակի, երկու տարի առաջ Արարատյան դաշտում, դաշտ եւ Շահումյան գյուղերում հայտնաբերվեց պատահական երկու դամբարան, որոնցից մեկում 30 հոգի էին թաղված, մյուսում 50 մոտավորապես։ Այսինքն սա բավական բնորոշ էր Կուր-Արաքսյան մշակույթին։ Ուրեմն տվում էր, թե ամեն ինչ փստակ է, բազմաթիվ հոդվածներ եւ գրքեր են գրվել այս ծեսի մասին, որ ամեն հաջորդը դրվում էր նույն դամբարանի մեջ, եւ 16 թվականից, երբ սկսեցինք 15 թվականից Կառնուտի պեղումները, պատահական բացվեց մի դամբարան, դամբարան համարվեցը, որը որ մուտքից դուրս ուներ մարդկային մնացորդներ եւ ամբողջական անոթներ։ Մի հաջորդ դամբարան 9 բացվեց, որը որ նույնպես նմանատիպ երևույթ ուներ եւ շատ հետաքրքիր էր, որովհետեւ
Համատեղ այդ ժամանակ Արագած Հայ-Ամերիկյան Արագած պրոյեկտը Գեղարոտ հնաբայրում էր աշխատում, որտեղ նույնպես մի դամբարան բացվեց նորից նույն վիճակով, այսինքն սա արդեն ինչ-որ մտածելու տեղ էր տալիս, թե մենք սրա մասին երբևէ չենք իմացել, թվում է, թե ամեն ինչ գիտենք Կուր-Արաքսյանին, ու ոչ ամեն ինչ, բայց գոնե հիմնական պատկերացումներն ունենք եւ ինչ-որ նոր երևույթ։ Ու կարևոր է նշել նաեւ, որ դամբարան 6-ը, որը նշեցի, մուտքից դուրս մարդկային մնացորդների հետ կար երկու կճուճ եւ մեկ բրոնզե ապարանջան։ Իսկ Կուր-Արաքսյան մշակույթի համար մանավանդ Կառնուտում եւ մեր տարածաշրջանում բրոնզա բավականաչափ կարևոր նշանակություն ուներ եւ դժվար թե պատահական ինչ-որ կերպ շռայլություն իրենց թույլտային դրսում թողնելու կամ շպրտելու, այսպես ասած։ Ստեղ բնականաբար երկու կարծիք էր առաջ գալիս, մեկը այն, որ ամենապրիմիտիվ, որ երևի թե հաջորդական թաղման այդ շղթայի ընթացքում, երբ որ դամբարանում բավականաչափ տեղ չի լինում, ստիպված դրսում են թաղել, բայց տարօրինակորեն մեր բեղված 3-4 դամբարաններից բոլորում էլ ներսում առնվազն մի քանի օկիկ տեղավորվեն։ Ուստեղ արդեն երկրորդ կարծիք, որը որ ենթադրում է, թե օգտագործվել է, վերաօգտագործվել է մեկ այլ անձի կամ մեկ այլ ընտանիքի պատկանող դամբարան, ու երևի թե շատ կարևոր հատկանիշ էր, կարևոր կետ էր, որ նույն դամբարանում չպետք է լինեին տարբեր ընտանիքից, ուստի այն մարդը, որ այլ ընտանիքից ներսում էր, նրան դուրս են հանել։ Բայց շատ կարևոր մի հանգամանք ստեղ կա, որովհետև անգամ եթե վերաօգտագործել են ինչ-որ մեկի դամբարանը կամ գերեզմանը, թե հարգանքից, թե վախից, թե ինչ-որ ավանդույթներից կամ այլ բաներից ելնելով, այդ մնացորդները չի շպրտվել, չի նետվել, այլ շատ խնամքով տեղադրվել է դամբարանի մուտքի մոտ։ Ու առհասարակ այս դամբարանները, Կուր-Արաքսյան կառույցները շատ ինչ-որ պահպան և բազմազան են, և ավանդական, և պահպանողական շատ բնույթ ունեն։ Նույն կերպ Կառնուտում ունենք ևս մեկ դամբարան, ու արդեն նշեցի դամբարան 9-ը, որը որ շատ փոքր էր, մանկական թաղում ուներ, բայց հետարքիր էր, որ պրինցիպը պարտադիր պահվում էր, ընդամենը մի մետր երկարությամբ, 40-50 սանտիմետր լայնությամբ և խորությամբ դամբարան էր, որն ուներ մուտք, այսինքն տրամաբանորեն այդ փոքր 40-50 սանտիմետր մուտքից ոչ մեկ չէր մտնի, ոչ մեկ դուրս չէր գա, բայց պետք էր, որ պահպանվեր ձևը, օրինակը, որ դուռ ունենար այդ դամբարանը, որ նման լիներ բնակելի տան, ու իհարկե շատ բաներ բազմատիվ հետազոտությունների դեռևս կարիք ունեն, ու ինչ շեշտեցի նաև ԴՆՏ հետազոտությունը, որտեվ ասեցի, որ բազմաթիվ հետազոտողների կողմից երկար տարիներ սրանք անվանվել են ընտանեկան, ուրեմն մենք արդեն փորձ ունենք ԴՆՏ հետազոտության հասկանալու գենետիկորեն արդյոք այն տեսակետը, որը որ կա, համապատասխանում է փաստերով, թե ոչ։ Ճիշտն ասած հիմա դա ընթացքում է, բայց մի երկու դեպքում հաջողել ենք, մոտ այս պահին թեականորեն կարելի ասել, որ գենետիկայով էլ է, ԴՆԹ-ով էլ փաստագրվել և հաստատվել, որ նույն դամբարանում մի քանի անատների թաղումները դա նույն ընտանիքի անդամներ էին, բայց ստեղ բնականաբար մանավանդ հնագիտության մեջ ցանկացած հարցի պատասխանը բերում է մի քանի այլ հարցեր, ուրեմն թվում է, թե հասկացանք, որ 10 հոգին մի դամբարանում ենթադրենք նույն ընտանիք էր, բայց առաջանում է մի հատ մեկ ուրիշ հարց, ինչ էին հասկանում Կուր-Արաքսում մարդիկ ընտանիք ասելով, այդ ընտանիքը քանի սերունդը շարունակվում, արդյոք ու օրինակ ամուսնության միջոցով ընտանիքի մեծացումը, այսինքն այդ անդամները լիարժեք, լի իրավ անդամ համարվում էին, թե չէ, ինչքան իրավունք ունեին գտնվելու նույն գերեզմանացում, թե չէ։ Բնականաբար քրիստոնեությունը շատ բաներ փոխեց, և այն ամենատարածված բանը, որ հաջորդ աշխարհում ծառայելու համար գույք էր դրվում, քրիստոնեության ժամանակ դուրս եկավ, բայց կրկին նույն տապանաքարի արկայությունը, իհարկե սա շատ գիտական բան չի, բայց զուտ զրուցի մակարդակով եմ ասում, նույն տապանաքարի արկայությունը, որը որ նախապատմական ժամանակաշրջանում ծասկասալ ենք անվանում, որը որ դրվում էր, որ հոգին դուրս չգար, հետագայում դա վերածվեց տապանաքարի և այլ
կիրառություն ստացավ, նույն ինչ որ իր կոտրելը, որ նույն հայլի փակելը, հայլի ծածկելը, որը որ անտիկ ժամանակաշրջանում թաղումների մեջ կային հայլիներ, որոնք որ թաղման այս աշխարհի, մյուս աշխարհի հետ կապ ուներ։ Մի խոսքով շատ դետալներ կան, որ հասել են մեր օրեր, բայց սա ներ մասնագիտական սահմաններից դուրս է ուղղակի։ Այն հատվածը, որ ներկայացվել էր, բնականաբար դրանով չենք սահմանափակվում, Կառնուտում բնա հենց Կառնուտում պեղումները շարունակում ենք հրատարակությունից, այս հոդվածից հետո ևս մի քանի դամբարան պեղել ենք, որոնք շատ հետաքրքիր են եւ միանշանակ կլինեն նկատում եմ միջազգային գիտաժողովներին կամ պարբերականներում հրատարակվելու, եւ նշվածս երկու դամբարաններն Արարատյան դաշտից, դրանցից արդեն նմուշներն ուղարկվել ԴՆՏ-ի համար շատ հայտնի գենետիկա Դեվիդ Ռեխ, որը հենց իր անունով Դեվիդ Ռեխ լաբ կա Հարվարդում, իր այդ ենք համագործակցում, արդեն նմուշներ են ուղարկված, փորձենք հետագայում ևս հրատարակել, ու հուսով եմ, որ կոնկրետ ակադեմիայի նախաձեռնությունը շարունակական կլինի եւ մեծ պարտավորություն ու մոտիվացիա կստեղծի հաջորդ սերունդների եւ դիմորդների համար։